Mi asfer rutu ne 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 kumar ne gedir vor azgat elen. Es narte mi ogoste sansra pognen gedir. Hima iskana iskanchi men chen karogatsi yan iskan kta. Mer ambogh azgat avarte 95 ts 60000 a. Men chiten iskan kumar kta men. Hima spasum en tena inch a linelu. Ne ne rutu ne umur chushen ban. Երեք հարար քրտնիկ ուզում եմ տոտան մեր գումարը։ Մենք հաճոք ենք մնում։ Մենք կարող ենք մուրացանություն չենք անում, մենք փողն ենք ուզում։ Տոտան, մեկի կամարան դե ասում եմ, փոխանցելն ստի ասում եք փոխանցել, մենք էլա կոնկրետան չի։ Մեր փողերը համար ավակվել են 10 օր առաջ քաղաքապետարանում էսի պատասխանին, որ մի քանի օր հետո պատասխանը կնի։ Մի քանի օր հետո մենք գցում ենք սանիտեքս ընկերություն հիմնարկը, պատասխանում են, որ այդ թղթերը ուղարկել են քաղաքապետարան։ Մենք պահանջեցինք քաղաքապետարանի աշխատակիցներից գոնե մի օգի ներկայանա սանիտեկ, եթե չներկայացան ժողովրդին դարձելով մեզի, մենք հասանք սանիտ քաղաքապետարան։ Հիմա մենք պահանջում ենք մեր փողերը, մեկը մեկի վերենք ցելով։ Նախ քաղաքապետարանը բարի չելա մեր հետ հանդիպելու, որ մենք իր համար դոս ենք տվել, ձեն ենք տվել։ Մենք եկել ենք մեր փողերի համար, մեկը մեկի վրան ենք ցում։ Սանիտեքսը պեն ասմա բանա, փողը ցուցակները ուղարկել են քաղաքապետարան, քաղաքապետարանն էլ ասմա չեն ուղարկել, ոնց որ այ ժողովուրդ մեկը մեկին գնդակն են, էլի ոնց դասեն են, ցեթա կոնկրետ բան չեն ասում, որ կոնկրետ բան իմանան։